Հասցան ուրեմն ծնվել է Կանադայում, այս պահին այն ողջ աշխարհով է տարածված եւ հիմնական հաճախորդները մեզ մոտ շատ համարձակ ակտիվ եւ ուրախ ոճի աղջիկներ կանայք են, որոնք սիրում են տարբեր գույներ, տարբեր երանգներ եւ մի փոքր կարելի ասել հայկական ֆորմատից դուրս է այս ամբողջը ներկայացվում, սակայն հուսով որ բոլորին դուր կգա եւ բոլորը կօգտվեն։ Սրահի այս հատվածում ներկայացված է մեր ամենօրյա հավաքածուն, չնայած որ բոլորս կարող ենք տեսնել ակնհայտ է, որ տարբերակվում են իրենց գույնային երանգներով, համարձակությամբ եւ ոչ համապատասխան մի գուցե հայկական իրականությանը, բայց բնականաբար նախընտրում են եւ կանայք եւ աղջիկները եւ ինչպես նաեւ տղամարդիկ, բնականաբար իրենց սիրելիների համար։ Սրահի այս հատվածում ներկայացված է մեր luxury collection-ը եւ այս բաժնում պես աշկի ընկնում իր համարձակույներով, բազմ երանգույներով եւ բնականաբար ցանկալի է գրել աշխարհի կանաց կողմից տարբեր առիթներով, տարբեր տեղերում համապատասխան հագուստների հետ միասին։ Սիրով սպասում ենք ձեզ Լասենզա խանութում, Դալման Garden Mall-ում, Տիտանակաբերդի խճուղի, սիրով բոլորի համար։